Ահա մի որոշում, որի մասին Աստված խոսեց եւ որը կատարվեց։ Տերը ասում է Երեմիա 21:7-ում. «Եվ նրանցից հետո պիտի տամ Հուդայի թագավոր Սեդեկիային եւ նրա ծառաներին եւ ժողովրդին ու այս քաղաքի մեջ ժանտախտիցը սրից եւ սովից մնացածներին Բաբիլոնի թագավոր Նաբուգոդոնոսորի ձեռքը եւ իրենց թշնամիների ձեռքը եւ իրենց հոգիները պահանջողների ձեռքը եւ նա պիտի զարկե նրանց սրի բերանով, նրանց պիտի չխնայե եւ չգթա եւ չողորմե։ Եթե դուք ցանկանում եք Աստծո ողորմությունը, ապա ժամանակը հիմա է, բարեկամներս։ Դիտենք այս վկայությունը։ Ինչպես եկար այսօր այստեղ։ Միջողնային ճողվածքում եմ։ Միջողնային ճողված։ Այո։ Բայց ինչպես եք քայլում, երբ եկաք այստեղ։ Դանդաղ էի քայլում։ Դանդաղ եք քայլում։ Այո։ Ցավում էր։ Այո։ Իսկ հիմա ցավում է։ Ոչ, անցել է։ Այժմ քայլիր դեպի այստեղ։ Կարող ես ավելի արագ քայլել, եղբայր։ Տեսեք, շրջվիր հիմա, քայլիր ավելի արագ։ Ինչ հրաշալի բան է տեսնել, երբ Աստված օրհնում է։ Աղոթենք։ Հայր, ես աղոթում եմ այս մարդու համար, ով այսօր մերձեցավ քեզ եւ աղաչում է քո ողորմությանը։ Այս մարդու համար, ով ուզում է քեզ ավելի շատ ճանաչել, Տեր։ Հայր, ես օրհնում եմ այս մարդուն Հիսուս Քրիստոսի անունով եւ դու ասում ես. ես օրհնված եմ։